Անորակ վարելիքի պատճառով պատերազմի ժամանակ չաշխատած զինտեխնիկայի մասին իր սկանդալային հայտարարությունից մոտ 2 շաբաթ անց վարչապետը կրկին խոսում է անորակ նավթամթերքից, գործադիրի այսօրվա նիստումը հայտարարելով, որ կառավարության ուսումնասիրության արդյունքում բենզինի ու դիզ վարելիքի որակի վերաբերյալ խնդիրներ են վերհանվել։ Այս անգամ Կարեն Կարապետյանն ավելի հեռուն գնաց, ընդգծելով, որ բենզինի ու դիզ վարելիքի վաճառքի գործում չարաշահումներ են հայտնաբերվել։ Մեր կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում վերհանվել են խնդիրներ բենզինի և դիզելային վարելիքի որակի վերաբերյալ։ Նշված խնդիրը հաճախ պայմանավորվում է վարելիքի տեսակների ոչ հստակ տարանջատմամբ, ինչպես նաև գործնականում առկա որոշակի բացերով։ Արդյունքում էական վնաս պատճառվում է սպառողներին ու շուկային։ Վարչապետը հանձնարարեց տնտեսական զարգացման և ներդրումների նախարարին. Մեկ ամսյա ժամկետում բենզինի, դիզելային վարլիքի և այլ վարլանյութերի վաճառքի ոլորտում չարաշահումների վերահսկման և որակի վերահսկողության գործառույթներ առավել արդյունավետ իրականացման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմ ներկայացնել առաջարկություն համապատասխան թույլտվությունները ըստ վարելիքի տեսակների հստակ տարանջատման վերաբերյալ, հաշվի առնելով Հանրապետության ներքին շուկայում դրանց սպառմամբ հաստացի կառուցվածքը։ Կարապետյանը շարունակեց, թե պետեկամուտների կոմիտեի հետ համատեղ մշակել ոլորտում առկա խնդիրները կանխարգելելու մեթոդաբանություն։ Մարտի 1-ին ազգային ժողովում ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հետ հարց ու պատասխանի ժամանակ վարչապետ Կարեն Կարապետյանը հանդես եկավ աղմկահարույց հայտարարությամբ։ Ունեն կասկած, որ վառարանային վառելիքը հետո գնում է կերոսինի հետ խառնվում է եւ մենք շուկայում ունում ենք անվորակ նավթամթերք։ Դուք շատ լավ գուցե եւ հիշում եք, որ ապրիլյան դեպքերի ժամանակ մենք ունեինք բազմաթիվ դեպքեր, երբ որ մեր ռազմական տեխնիկան չէր աշխատում հենց դրա պատճառով։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Սուրեն Կարայանը կառավարության այսօրվա նիստից հետո հայտարարեց, վարչապետի այսօրվա հանձնարարությունը կապ ունի մոտ 2 շաբաթյա վաղեմության սկանդալային այդ հայտարարության հետ։ Այո, բնականաբար դա կախված է եւ վարչապետի կողմից տրվեց հանձնարարություն, որ մենք ուսումնասիրենք եւ կառավարություն առաջարկություններ ներկայացնենք։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետ հանձնաժողովի տվյալների համաձայն 2011-ից 15 թվականներին Հայաստան բենզին ներկրել են եւ առաջնային շուկայում իրացմամբ զբաղվել են միայն 2 ընկերություններ՝ Flash-ը եւ CPS-ը, շուկան գրեթե հավասարաչափ բաժանելով։ 2016-ին Flash-ին է պատկանել շուկայի 59%-ը, CPS-ին 34%-ը, իսկ Max Petrol Group-ին 7%-ը։ Լրատվամիջոցները բազմից են գրել, թե Flash-ի սեփականատեր Բարսեղ Բեգլարյանը որքան մոտ է կանգնած երկրի բարձրագույն իշխանությանը։ 2014-ի հոկտեմբերին մամուլը հեղեղված էր լուսանկարներով, որոնք պատկերում էին, թե նախագահ Սերժ Սարգսյանն ու առաջին տիկին Ռիտա Սարգսյանը ինչպես են մասնակցել Բեգլարյանի որդու հարսանյաց հանդեսին։ Երբ Կարայանին այսօր հարցրեցինք, փաստորեն ստացվում է, որ Flash-ը եւ CPS-ը տարիներ շարունակ անորակ նավթամթերք են ներկրել ու վաճառել, արձագանքեց։ Ես համաձայն չեմ, որ դուք միանգամից ըպնդում եք, որ վատորակ նավթամթերք է ներմուծվել Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ տեքստ ու գելու, եթե համաձայն չեք, որ անում։ Փոքր մանրածախ շուկայում։ Այստեղ նշենք, որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետ հանձնաժողովի տվյալներով Flash-ը ու CPS-ը գերիշխող են նաև մանրածախ շուկայում։ Ուշագրավ է, որ պաշտպանության նախարարությունը գրեթե 2 շաբաթ տևած լռությունից հետո միայն արձագանքեց Վարչապետի հայտարարությանը, մարտի 14-ի հաղորդագրությամբ հայտնելով, որ բանակում անորակ վարելիքի պատճառով ռազմական տեխնիկայի խափանումների դեպքեր ներառյալ 2016-ին չեն արձանագրվել։ Վարչապետի խոսքերը փաստորեն հերքեցին նաև ազգային անվտանգության խորհրդի քարտուղար գլխավոր շտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովը եւ հանրապետության նախագահի գլխավոր ռազմական տեսուչ Միքայել Հարությունյանը, ազատությանը փոխանցելով, որ զորամասերի հրամանատարների բանավոր եւ գրավոր հաշվետվություններում չի նշվել անորակ վարելիքի պատճառով տեխնիկայի շարքից դուրս գալու մասին, ինչպես քարորիա պատերազմի ժամանակ, այնպես էլ դրա ավարտից հետո։ Վարչապետը միայն հակիրճ է արձագանքել ժողովուրդ պարբերականին ասելով. «Դե հերքում են, դուք էլ նայեք իմ պատասխանը»։ Ազատությունը դեռ մարտի 2-ին հարցում էր ուղարկել գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, թե վարչապետի աղմկահարույց հայտարարության կապակցությամբ ինչը ձեռնարկել դատախազությունը, պատասխան դեռ չունենք, թեև օրենքը պարտադրում է պետական մարմիններին պատասխանել հնգորիա ժամկետում։